Հայկական շոու բիզնեսում Մարտիուտին իսկական տոն էր, քանի որ ամենահայտնի ու ամենաշատ վարձատրվող երկիչներն իսկական իրարանցում էին առաջացնում ու տարբեր ռեստորաններում քեֆ ու ուրախություն էին կազմակերպում։ Համացանցային օգտատերերը շատ կտրուկ էին անդրադարձել երկիչների քեֆ ու ուրախություն կազմակերպելուն։ Մեկնաբանություններում նշում էին, որ ամոթ է նմանատիպ քեֆեր ուրախություն կազմակերպելը, քանի որ դեռ կանայք կան, ովքեր չեն գտել իրենց երեխաներին, և հազարավոր կանայք կան, ովքեր այդպես էլ իրենց սիրելի շնորհավորանք ու բարեմաղթանք չստացան։ Պետք է յուրաքանչյուր պարագայում հաշվի առնել, թե ինչ է կատարվում շուրջդ ու հարգել այն մարդկանց, ովքեր հանուն ձեր քեֆերի զոհվեցին։ StarNews.am-ը գրում է, աստղերին թվում էր, որ ամենամեծ զոհաբերությունը, որը կարող էին անել պատերազմի օրերին, իրենց սթորիներում և պոստերում խնդրելն էր, որ մարդիկ միանան իրենց, աջակցեն զինվորներին ու Արցախից եկածներին։ Ինչ է ստացվում, հայ աստղերը պարզապես պատերազմի ժամանակ օգտագործում էին շարքային քաղաքացիներին, նրանց օգնությունների հաշվին սեփական PR-ն էին անում, գումար չհանգանակելով իրենց բարերարի տեղ դնում ու բոլորից աչքը մտցնում իրենց չարածը։ Սակայն երբ եկել է ժամանակը, որ պետք է մի բան անեն, ավելի ճիշտ չանեն, ուղղակի զուսպ լինեն, իհարկե անում են հակառակը ու հպարտանում, որ այսպիսի տժմարտի ուտ են ունեցել։ Մինչ դուք տժում եք, ոմանց սիրտն էլ ցավում է, բայց դուք դա չեք լսի, քանի որ ձեր տժիկների աղմուկը շատ բարձր է։